Հայկ Գևորգյան՝ Իրաւունք թերթ։ Այս ընթացքում երբ քաղաքի ցանրաբերող ծուսությունը քիչ է կապված վիրուսի հետ, կար mıր գծերի ծուգանքները կհանվեն, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար, չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև չգիտեմ իրավական առումով ինչի պետք է հանվեն և առավելևս եւս մեկ օրդորով կուզենամ այս հարցից հարցի բովանդակությունից ելնելով ասեմ որ ցավոք սրտի նկատել եմ որ քաղաքում վարորդները դիտակցելով որ մեխանաների խանակը կճացել է շատ ավելի վթարային եւ այսպես ասած արկածախ խնդիր ֆորմատով են վարում մեքենաները, բազմիցս այն խախտումները, որոնք տեսնում եմ գործի գնալուց կամ գործից տուն գալուց սովորական ժամանակ չեն արվում, parzapes, որովհետեւ դա շատ վտանգավոր է, իսկ հիմա տենց մարդիկ մի քիչ ոնց որ տենց ավելի հեշտ ֆորմատի մեջ են ընկել, որտեղ մեքենան քիչ է հանգիս կարելի վարել, նույնիսկ կը խնդրեմ, որ քանի որ հիմա ավելի թեթև է մեքենաների քանակը, շատ ավելի քիչ է, այո, պետք է ավելի զգուշ քշենք եւ ավելի օրենքին համապատասխան վարենք, որเปզի դուգանքներ չառաջանան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նույնը լրագրողը հարցնում է. չեն նկատվում կանգարների եւ շենքերի աղտանումները լայնամասշտաբ առումով եւ կան մասնավոր կան մասնավոր տեսանակարանումներ, որ կատարվել են աղտանումներ։ Ինչ կասեք այս առումով ը չէի պատասխանել այդ հարցին բայց նորից կպատասխանեմ line-a format աղտահանման տարբերակը ինչ твоւմա հարգելի լրագրողի նկատի ունի այն մի քանի հրաապարակումները որոնք արվել են վրաստանի մայրաքաղաքից որոնք անչինաստանում եւ որ այո հենց հատուկ շատ մեծ քանակով տեխնիկա բերվել մեծ քանակով մարտիկներ եւ հատուկ դա նկարահանվել է աղտահանումը կատարվում է եւ linea format-յան հարցը մարդիկ շատ համեստ իրանց ցորը կատարում են ամենօրյա ռեժիմով եւ մասնավոր նկարահանումները կարող եք տեսնել ը մեր Facebook-յան էջում, Երևանի քաղաքապետարանի Facebook-յան էջում նույնիսկ մի քանի օր առաջ վարչական շրջաններից մեկի ղեկավարը մասնավոր մի ընկերության հետ պայմանավորվածություններ ձեռք բերել եւ այդ նոր տեսակի սարքերին իմա կիրառվում աղտահանման համար, ի դեպ ուզում եմ ասել մեր բոլոր քաղաքացիների տեղյակ պահեմ, որ անկախ նրանից ինչ սարքով է աղտահանումը կատարվում, այդ սարքը շատ մեծ է, թե շատ փոքր է, ինքը փչում է այդ բանը, հեղուկը, թե պարզապես а ոնց որ цаռերը այսպես ասեմ սրսկելու ժամանակ հա այդ նույն տեխնոլոգիա կապչունի կարևորը որ այդ նյութ հետ մակերեսը փակի թե պարզապես շորով կսում են դա նույն էֆեկտը ունի ասես կնի մասը այդ նյութը որ վեզի պատի այդ մակերեսը ինչ տեխնոլոգիա, հա իարք է հաճելի է որ նոր այսպես ժամանակակից, ցեր ժամանակակից է, ես նույնիսկ ասեի, որ որովհետև իրենց իրեն տեսքը Facebook-ում կա, մի քանիտեղ տեսել եմ, նայ վ իմացա որ Երևանում մի քանի ընկերություններ ելել են քչականակ իրանք բանակի թանկ գործիքներին եւ հատուկ նյութ իրանց մեջ տեղադրվում, որเปզի ինքնավարն ու մենք վարչական շրջաններից մեկի ղեկավարը կազմակերպել էր եւ մի մասնավոր ընկերության հետ պայմանավորվածություն էին պայմանավորվածություն էին եկել և մի քանի մուտքեր արել էին հենց այդ գործիկով շատ այդպես ժամանակակից եւ լայնամասշտաբ տեսքուն էր բայց իմացեք որ արվում է եթե որևից է տեղեր չի արվում խնդրում եմ անպայման կամ վարչական շրջանի թեժ գծին զանգ արեք Ձեր հասցեն փոխանցեք կամ Երևանի քաղաքապետարանի պաշտոնական էջին ուղարկեք հաղորդագրությունը որտեղ չի արվում եւ եւս և, մեկ անգամ ուզում եմ շեշտեմ որ բոլորը պետք է միամուր ուժերով այո եւ իրար ինֆորմացիա փոխանցենք եւ տեղյակ պահենք որպեսի ամենիջ կատարվի ճիշտ եւ պատշաճ շնորհակալություն